Բարև ձեզ հարգելի հեռուստադիտող, եթերում իրավունք եւ գաղափար հաղորդաշարն է, ես Արտուրն եմ Վարդերեսյան, արտոնագրային հավատարմատար, մտավոր սեփականության ոլորտում մասնագիտացած իրավաբան։ Հաղորդաշարի ընթացքում ենք խոսալու ենք մտավոր սեփականության իրավունքի, ոլորտի կայացման, զարգացման, հեռանկարների, խոսալու ենք գաղափարների մասին, որոնք դառնում են գիտական արդյունք, գրական եւ գեղարվեստական ստեղծագործությունների մասին եւ դրանց պաշտպանության եւ իրավունքի հարցերով։ Այսօրվա մեր հյուրն է Էդուարդ Նահապետյանը, ով կանգնած է մտավոր սեփականության ոլորտի կայացման ակունքներում, մեծ դեր է խաղացել ոլորտի զարգացման եւ ներկայումս էլ պարոն Նահապետյանը ակտիվ գործունեություն է ծավալում որպես արտոնագրային հավատարմատար եւ իր գիտելիքներով նպաստում մտավոր սեփականության ոլորտի զարգացմանը։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Մենք այսօր կզրուցենք, ինչպես արդեն նշեցի, մտավոր սեփականության ոլորտի մասին եւ առաջի հարցը, որ ուղղում եմ ձեզ, դա ինչպես եղավ, որ դուք մուտք գործեցիք այս ոլորտ եւ մի քանի բառով կուզենայի լսել ձեզանից մտավոր սեփականության ոլորտի նորանկախ Հայաստանի Հանրապետության կայացման մասին եւ ինչ խնդիրներ եք լուծել մեկնարկային այս ոլորտի ստեղծման եւ զարգացման ընթացքում Հայաստանի Հանրապետությունում։ Պարոն Նահապետյան, ո՞նց որոշեցիք, որ դառնաք այս ոլորտի մասնագետ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես այդ որոշումը կայացրել եմ դեռ խորհրդային միության ժամանակ, երբ 1973 թվականին 52 տարի առաջ եղավ խորհրդային միության կենտկոմի խորհրդային միության մինիստրների խորհրդի եւ գերագույն խորհրդի որոշումը ուժեղացնել գյուտարարական աշխատանքը սովետական միությունում։ Դրա հետևանքով գիտահետազոտական ինստիտուտները, խոշոր գործարանները ստեղծեցին արտոնագրային բաժիններ։ Ես այն ժամանակ աշխատում էի գիտական ինստիտուտում եւ իմ ընկերս զբաղվում էր գյուտարարական աշխատանքներով եւ հրավիրեց, որպեսզի ես էլ մտնեմ այդ ոլորտ։ Եվ ես 1974 թվականից հունվարի 14-ից լավ հիշում եմ այդ օրը մուտք գործեցի այս ոլորտ եւ մինչեւ այսօր արդեն 51 տարի է այս ոլորտում։ Կեսդար, պարոն Նահապետյան։ Կեսդար։ Չնայած իմ աշխատանքային ստաժը ավելի մեծ է, 60 տարից ավել։ Եվ այդտեղից սկսեց։ Ճիշտ է, ես սկզբնական շրջանում ինքս էի զբաղվում գյուտարարությամբ եւ ստեղծել եմ համահեղինակ եմ 8 գյուտի։ Եվ ստացել ենք սովետական դեռ ժամանակ, այն ժամանակ կոչվում է ոչ թե արտոնագիր, պատենտ, այլ հեղինակային վկայագիր։ Հետո այս աշխատանքը ինձ գրավեց եւ ես զբաղվեցի այս ոլորտի պաշտպանությամբ եւ մինչեւ այսօր։ Դուք մասնագիտությամբ, պարոն Նահապետյան, իրավաբան եք, չէ՞։ Ես ավարտել եմ Պոլիտեխնիկական ինստիտուտը, տեխնիկական կիբեռնետիկայի ֆակուլտետը, էլեկտրոնշիկ եմ, էի կարելի ասել, քանի որ արդեն ուրիշ ոլորտում եմ։ Դա շատ ինձ օգնեց իհարկե, որտեղ գյուտերով զբաղվելը չունենալով տեխնիկական կրթություն դա անհնարին է։ Գործ ունես տեխնիկայի հետ։ Եվ եկան 80 թվականների վերջը, 90-ական թիվը, արդեն միությունը փլուզվում էր, եւ մենք մի խումբ ընկերներ, մասնագետներ, մտահոգված էինք, ճիշտն ասած, թե ինչ է լինելու մտավոր սեփականության պաշտպանությունը, որտեվ այն ժամանակ միութենական Մոսկվայում էր ամեն ինչը կենտրոնացված։ Հա, ոնց որ մյուս ոլորտներ։ Թե հիմնապաշարը, թե փորձաքննությունը, եւ դա մեծ պոտենցիալ է։ Միջալյուց ասեմ ձեզ, որ Հայաստանը գրավում էր խորհրդային միությունում առաջատար դիրքեր էր գրավում
գյուտարարությամբ բավական ակտիվ էր մեր գիտեք ինքը փոխկապված էր գիտությունը մեզ մոտ զարգացած էր գիտությունն ու արդյունաբերության արդյունաբերությունը նույնպես դա համակցված բաներ են եւ մենք sense մտահոգված ենք ինչ է լինելու ապագան եւ սկսեցինք քանի որ արդեն մենք անկախացել էինք մտածում էինք ստեղծել մեր ազգային ինչ որ մի գերատեսչություն, որը կզբաղվեր։ Չնայած մենք չունենք ոչ հիմնապաշար, ոչ մասնագետներ, փորձագետներ, կային մասնագետներ առանձին գիտահետազոտական ինստիտուտներում, բայց նրանք փորձաքննությամբ չէին զբաղվում հիմնականում։ Դրա համար շատ դժվար էր։ Եվ sense մի 3-4 հոգով հավաքվում էինք, մտահոգվում էինք ինչ է լինելու, թե մեր անձնական ապագան, թե ընդհանրապես հիմնականում մտավոր սեփականության ապագան Հայաստանում։ Եվ այնպես ստացվեց, որ մյուս հանրապետություններից էլ նույնպես մասնագետներ կային, որոնք մտահոգված էին։ Եվ մի անգամ ես, որ եղա Մոսկվայում մեր գյուտերի գործով, փորձաքննության հետ կապված, հանդիպեցի մի քանի հոգու հետ եւ Ռուսաստանի նույնպես գերատեսչության ղեկավարի հետ եւ մտածեցինք, որ ինչ որ պետք է ինչ որ մի ընդհանուր մարմին ստեղծել, որպեսզի պաշտպանվի այդ ոլորտը, որտեղ ամբողջ աշխարհում մտավոր սեփականությունը տեխնոլոգիաների հիմքն է։ Հիմքն է, հա, դե հետո պետք է ինտեգրվել աշխարհում արդեն միջազգային մեխանիզմներ, որտեղ ըստ էության սովետական միությունը ինքը փագեր, պետք է բացել եւ ճիշտ անգամ մենք չունեինք օրենք։ Թե գյուտարարության, թե ապրանքային նշան, ընդհանրապես մտավոր սեփականության ոլորտում չկար։ Դե երևի մի բանը, միության այդ քաղաքացիական օրենսգրքով էր երևի ընդհանուր դրույթները, հա, կարգավորվում։ Չէ, կար կենտկոմի կոմունիստական կուսակցության կենտկոմի որոշում։ Հա։ Այդ որոշումով էր ամեն ինչ որոշում։ Եվ արտասահմանյան ընկերությունները զարմանում են, թե ինչպես մտնեն մեր շուկան, քանի որ օրենք չկա, պաշտպանված չեն օրենքով։ Ինվեստիցիաներ չեն կարող մտցնել։ Դե հա, ոլորտը այդ ոլորտը օդից կախված էր։ Եվ տենց մտածում էինք, հետո մեր ընկերներով հիմնականում երկուսով էինք, Անդրանիկ Խաչիկյան, անընդհատ ճանապարհներ էինք փնտրում, ինչպես ստեղծել մեր ազգայինը։ Այնպես ստացվեց, որ 91 թվականին միջև այդ մենք հանդիպել ենք Մոսկվայում, Մինսկում այդ հարցերով։ Եվ այնպես ստացվեց, որ 91 թվականին, երբ որ Մինսկում եղավ համաժողով եւ նախագահները բոլոր հանրապետությունները հավաքվեցին եւ հայտարարեցին Սովետական միության փլուզման մասին եւ ԱՊՀ ստեղծելու այն ժամանակ ես էլ որպես փորձագետ այնտեղ էի մենք մտածում էինք մեզ մի խումբ ընկերներով այսինքն մեր գիտության եւ կրթության նախարարներ Վարդգես Գնունին իր տեղակալը Ալեքսանդր Աղաբեկյանը եւ ես երեքով եւ Մինսկում մեզ միացավ պետնախարար Գրիգոր Արեշյանը Եվ այնտեղ ես Արեշյանի հետ զրույց ունեցա առանձին, որ անպայման պետք է ստեղծել ազգային գերատեսչություն։ Եվ ինքը տեսնելով մյուս հանրապետությունների արդեն աշխատանքը, միջազգային մի քանի հանրապետություն արդեն ստեղծել էին ազգային գերատեսչություններ։ Դե Ռուսաստանը առանց էլ ուներ։ Միութենականը դառավ ռուսական։ Դե ամբողջ փորձաքննություններն էլ ասացիք այնտեղ էր փորձաքննությունը, հիմնապաշարը, բան ամեն ինչը Մոսկվայում էր, Ռուսաստանում էր, նրանք խնդիր չունեին։ Ուղղակի անվանումը փոխվեց։ Իսկ մենք ստեղծում էինք զրոյից։ Եվ եկանք համաձայնության, որ պետք է անպայման ստեղծվի ազգային, ինքն ասաց, որ կխոսի նախագահի հետ, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, եւ երբ որ վերադառնանք Մոսկվա, այդ հարցը կլուծվի։ Վերադարձանք, մի քանի օր հետո զանգահարեց ինքը,
Գնացի իրեն մոտ, որ ասեց ինքը խոսել է նախագահի հետ եւ որոշել են իսկապես, որ անհրաժեշտ է ունենալ ազգային գերատեսչություն, արտոնագրային գերատեսչություն, որը կզբաղվի մտավոր սեփականության գործնեությամբ, մասնավորապես գյուտերի։ Ինքը որոշվեց, որ առանձին գերատեսչություն պետք է լինի, ոչ թե ինչ-որ մի գերատեսչության կազմ։ Ոչ, ընդ որում շատ կարևոր էր, որ մեծ նշանակություն տրվեց եւ կարգավիճակը շատ բարձր էր։ Կոչվում էր կառավարությանն առընթեր, արտոնագրային վարչություն։ Կառավարությանն առընթեր, այսինքն կառավարական համակարգի մեջ էր եւ բավական բարձր կարգավիճակում։ Նախարարության կարգավիճակով։ Այո, կոմիտեի։ Այդտեղից արդեն սկսվեց փաստորեն գործնեությունը։ Պաշտոնապես ձմռանը 92 թվականին եղավ հրամանագիր եւ ստեղծվեց արտոնագրային վարչությունը։ Ես նշանակվեցի պետի տեղակալ, Անդրանիկ Խաչիկյանը նույնպես տեղակալ, երկու տեղակալը եւ նշանակվեց ղեկավարը ով էր ղեկավարում առաջ։ Սարգիս Հանթարջյան։ Ճիշտ է, նա մեր ոլորտից չէր, ուրեմն կառավարությունում էր աշխատում, հետո եկավ մեզ մոտ ղեկավար։ Եվ այդպես սկսվեց աշխատանքը մեր։ Կադրերը ոնց համալրեցիք, պարոն Նահապետյան։ Դե 3 պետ տեղակալներ, փորձագետներին որտեղից։ Սկզբից 3 հոգով էինք։ Սկսեցինք հավաքել մասնագետներին տարբեր ինստիտուտներից։ Եվ փառք Աստծո մենք ունեինք լավ մասնագետներ, ուղղակի նրանք փորձագետ չէին։ Բարիս բուն իմաստով, բայց մասնագետներ էին մեր ոլորտի։ Սկզբից մենք ստեղծեցինք գյուտերի ոլորտի մասնագետներ, մտածելով, որ դա ամենակարևորն է։ Տարբեր գիտահետազոտական ինստիտուտներից հավաքվեցինք եւ սկսեցինք գրել օրենսդրությունը։ Օրենսդրությունը գրում ենք շատ հետաքրքիր ձևով, կամ մեր տանը, կամ Անդրանիկի տանը, տենց մթնոլորտում էր ստեղծում օրենսդրությունը, ոչ թե կաբինետներում։ Ընտանեկան վիճակ է եղել։ Այո, հիմնվում ենք իհարկե արտասահմանյան օրենսդրության հիման վրա կամ նախկին խորհրդային, չնայած այն դրույթներ կան, որ արդեն ընդունելի չէին, եւ ասեմ, որ խորհրդային միությունում արտոնագիրը գյուտը պատկանում էր պետությանը, հեղինակը ուղղակի հեղինակ էր։ Իսկ այժմ գյուտի սեփականատերը արդեն ինքը հայտատուն է, գյուտարարն է։ Մեծ տարբերություն է իհարկե։ Դե ոնց է սեփականության մնացած ձևերը։ Այո։ Եվ կամաց հավաքեցինք մասնագետներ, փորձագետներ, սկսեցինք աշխատել։ Ճիշտ է, հիմնապաշար չունեինք։ Մեր հիմքը մենք ունեինք արտոնագրային գրադարան, որտեղ միութենական ֆոնդերից մեզ հատկացվում էին գյուտերի նկարագրություններ արտասահմանյան, նույնը խորհրդային միության։ Իհարկե համակարգիչներ չկար։ Ես հիշում եմ, մենք որ առաջին անգամ գնացինք ես ու ղեկավարը Ղանթարջյանը Ժնև, որտեղ գտնվում էր մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության գրասենյակը, նրանց հրավերով մեզ նվիրեցին համակարգիչ, մեզ համար դա մեծ նվեր էր, ամբողջ վարչությանը մեկ համակարգիչ, բայց էնտուզիազմ կար, եռանդ կար, մենք լծվեցինք աշխատանքի մեջ եւ փառք Աստծո այսօր բարգավաճում է մեր այդ ոլորտը, կարելի է ասել, կան արդեն մասնագետներ, շատերը ստաժերովկա գնացին տարբեր երկրներ, Ժնև, Շվեյցարիա, Մոսկվա, անգամ մենք արդեն տալիս ենք մասնագետներ Մոսկվայի համար, առանձին դա պատմություն է, կասեմ երևի, եւ այսպես մենք այսօր մեր փառք Աստծո այս ոլորտը մեզ մոտ արդեն լավ հիմքերի վրա է դրված, աշխատում է, չնայած իհարկե
շատ հարցեր կան, շատ անելիքներ կան, դա ընթացքում լուծվում է։ Մենք ընթացքում գյուտերի մասին մի քիչ ավելի մանրամասն կխոսենք, պարոն Ապետյան, որովհետև ես զրույցի ընթացքում հասկացա, որ գյուտերին շատ մեծ նշանակություն էր տրվում, նաև մեկնարկային փուլում, եւ այդ հիմնապաշարը կամ այն գյուտարական մակարդակը, որ Հայաստանի Հանրապետությունը ուներ, տվյալ ժամանակահատվածում խորհրդային միության մասշտաբով բավականաչափ ինքը արդյունավետ էր եւ էական նշանակություն ուներ, քանի որ գիտությունը բավականաչափ զարգացած իրավիճակում էր, նաև այդ արդյունաբերական հիմնարկներն էին բոլորը աշխատում, հետեւաբար կիրառության նաև խնդիր կար։ Մինչև գյուտերի մասին ավելի տենց մանրամասն ինչի օրինակ այդ տենց պոտենցիալով բնականաբար օբյեկտիվ եւ սուբյեկտիվ նաև պատճառներով հիմա համոզված եմ հետևում եք, տեսնում եք, որ հայտերը շատ քիչ են, միջազգային հայտեր գրեթե չունեն կամ եվրազիական ընթացակարգով նույնպես, որը որ կարծում եմ մտահոգիչ է, քանի որ մտավոր սեփականության իրավունքի ոլորտում գյուտը դա այն ֆունդամենտալ առանցքային արդյունքն է, որով որ չափվում է, թե քո երկիրը ինչ ինովացիոն մակարդակ ունի։ Ես կուզեմ երկու բառով ասեք այդ միջազգային համակարգերին, գիտեմ, որ դուք նաև կոորդինացրել եք Եվրասիական արտոնագրային այդ համաձայնագրի ուրեմն ստորագրման գործընթացի հենց հիմքում եք եղել, ինչ համակարգերի միացանք եւ այդ համակարգերին միանալը մեզ ինչ տվեց նախնական փուլում եւ ինչա տալի հիմա, այսինքն ինչ առավելություն է ստանում երկիրը, որ ինտեգրված է միջազգային այդ համակարգերին ու ոնց են հիմա այդ համակարգերը աշխատում։ Բարի, տեսեք, ցանկացած պետություն իր ներքին շրջանակներում չի կարող գործել, մանավանդ մտավոր սեփականության ոլորտում։ Շատ արտասահմանյան ընկերություններ շահագրգռված են Հայաստանում ներդրումներ անել, բայց դա կապված է արտոնագրման հետ, մինչև իրենց տեխնոլոգիաները, իրենց սարքավորումները չեն արտոնագրվում, չեն ստանում իրավական պաշտպանություն Հայաստանում, նրանք չեն ներգործի Հայաստան, քանի որ պաշտպանված չեն։ Դրա համար մեկ անհրաժեշտություն կա իհարկե միջազգային շուկա եւ միջազգային իրավական դաշտ մտնելը։ Կան երկու հիմնական ուրեմն միջազգային պայմանագրեր, որոնք գործում են համարյա բոլոր երկրներում աշխարհի։ Դա Փարիզյան կոնվենցիան է, որը ստեղծվել է 1883 թվականին, պատկերացրեք։ Եվ Մադրիդյան համաձայնագիրը ապրանքային նշանների վերաբերյալ։ Մենք այդ միջազգային պայմանագրերին միացանք 94 թվականին։ Անձամբ ես ու Խաչիկյանը գնացել էինք Ժնև այդ միանալու ընթացք տալու համար։ Մենք ստորագրեցինք այդ Հայաստանի ներգործում, այսպես ասած, այդ միջազգային կազմակերպություններ, համաձայնագրեր եւ դառանք անդամ։ Ինչ է տալիս դա։ Գյուտերի վերաբերյալ ուրեմն կա այսպես կոչված PCT, միջազգային համաձայնագիր գյուտերի վերաբերյալ, պատենտների վերաբերյալ։ Դա տալիս է առավելություններ արտադրողների համար, քանի որ տալիս են մեկ հայտ, եթե ցանկանում են, ասենք, մի քանի պետությունում պահպանել իրենց գյուտը, տալիս ենք մեկ հայտ եւ հետագայում արդեն ցանկացած երկրում, որ արդեն շահագրգռված են ներդրում կատարել կամ ստանալ իրավական պաշտպանություն, նոր արդեն ստանում են այդ պետությունում արտոնագրեր, ազգային ընթացակարգով արդեն։ Նույնը վերաբերում է ապրանքային նշանների վերաբերյալ։ Մադրիդյան համաձայնագիրը նույնպես տալիս են մեկ հայտ, նշում են, որ երկրներում են ցանկանում ստանալ պահպանություն եւ եթե ազգայինը չի մերժում, ապա
մեխանիկորեն դա ստանում է իրավական պահպանություն այդ երկրում։ Նույն Հայաստանում, այսինքն մենք հիմա այդ երկու միջազգային պայմանագրի շրջանակներում ստանում ենք լայն հնարավորություններ, թե մենք իրավական պահպանություն մեր գյուտերը եւ ապրանքային նշաններ ստանանք պահպանություն տարբեր երկրներում, թե հակառակը այդ երկրներ։ Նրա այլ երկրներ կարողանում են ստանալ իրավական պահպանություն թե գյուտերի թե ապրանքային նշանների մասին մեզ Հայաստանում։ Ամեն դեպքում միջազգային նույնիսկ ընթացակարգերը դե մտավոր սեփականության թարմ սկզբունքը տարածքային է, չկա այտենց մի հայտ, որը որ միանգամից բոլոր երկրները գրանցում աստանում, պետքա յուրաքանչյուր երկիր, այո, դրույթ է, որ ցանկացած արտոնագիր կամ ապրանքային նշանի վկայագիրը գործում է միայն այն պետությունում, որտեղ նա ստացել է իրավական պահպանություն։ Մյուս երկրներում նա կարող է ազատ օգտագործվել։ Այո։ Դրա համար նրանք շահագրգռված են ստանալ, եթե ցանկանում են ներդրում կատարել Հայաստան, անպայման ուրեմն ցանկանում են ստանալ իրավական պահպանություն։ Իսկ եվրազիական մեխանիզմը, որտեղ ստեղ մենք գործում ենք ԱՊՀ երկրների հետ, միջազգային, այո, ազգային ուրեմն ծառայություն ստեղծելու հետ միասին ցանկություն եղավ նախկին խորհրդային հանրապետությունների, որպեսզի մենք բոլոր դեպքերում այնուամենայնիվ ստանանք նաև համընդհանուր ռեգիոնալ պահպանություն գյուտերի միայն, բայց եւ աշխատեցինք դեռ ազգայինի հետ միասին ստեղծել ինչ-որ եվրասիական կառույց։ Ես նշանակվել է Հայաստանի կողմից ուրեմն ներկայացուցիչ այդ աշխատանքները կատարելու եւ մենք մոտ 2 տարի աշխատեցինք այդ կոնվենցիան մշակելու եւ վերջապես Ուժգռդ քաղաքում Ուկրաինայում վերջնական տեսքի բերեցինք այդ կոնվենցիան եւ մի քանի ամիս հետո գնացինք Ժնև նույնպես որպեսզի մտավոր սեփական համաշխարհային կազմակերպության ներքո ստորագրվի եւ հանձնվի գլխավոր տնօրենին Արպադ Բոքշին այդ համաձայնագիրը մեր ստորագրությամբ եւ այդ հետագայում մեր ազգային պարլամենտները վավերացրեցին այդ պայմանագիրը եւ այն արդեն գործում է եւ բավականին հաջող է գործում Հայաստանը անդամ հիմնադիր երկրներից է եւ բավականին գյուտեր գալիս են արդեն ռեգիոնալ եվրասիական Պարոն Նահապետյան, տեսեք, հակառակ ոչ թե հակառակ կարծիք, այլ կա կարծիք, ցանկացած ինտեգրացիոն process բերում է ինչպես դրական, այնպես էլ բացասական կողմեր, սկսած գլոբալ ինտեգրացիոն կառույցները, ընդհանուր տնտեսություն, ԵԱՏՄ, Եվրազիական տարածաշրջան, կա ասենց կարծիք, որ երբ Եվրազիական համակարգով հնարավորություն ընձեռվեց այդ 8 երկրների շրջանակում մեկ հայտով իրավական պահպանություն ստանալ գյուտերի, եւ քանի որ Ռուսաստանում, ինչպես նշեցիք, ոչ միայն զարգացած էր այդ ռեեստրները գտնվել, ոչ միայն կառույցը լավ հիմքերի վրա էր, այլ նաև ունեին ավելի շատ քանակապես մասնագետներ եւ շատ գյուտեր արդեն սկսեցին հայտերը ներկայացվել ընդհանուր եվրազիական մոդելով եւ այն Հայաստանում գործող արտոնագրային հավատարմատարական մասնագետները, ովքեր որ ներառված էին գյուտերի գրանցման գործընթացում, իրենց գործը, այսպես ասած, նվազեց այդ տեսակետից եւ մասնագետները խնդրից է, չէ, ձևավորվում տվյալ ոլորտի մասնագետներ, քանի որ խնդիրները շատ չէին, ամիջական գյուտեր տեղում չէին գեներացվում, տեղական գրանցումները արդեն նվազել են, իսկ միջազգային գրանցումները արդեն գրանցվում էին ոչ թե Հայաստանի ազգային փորձագետների միջոցով, այլ ընդհանուր մեխանիզմներով, գյուտերի ոլորտին մտավոր սեփականության իրավական պահպանության զբաղվող բիզնեսին ինքը հարված հասցրեց
ու նման տենդենս նաև կա, գիտեք, քաջ ծանոթ եք ապրանքային նշանների ոլորտում, մենք դեռևս ապրանքային նշանի մասով եվրազիական այդ ընթացակարգին ինտեգրված չենք, սակայն կա այդ նաև կարծիքը եւ հիմնավոր կարծում եմ, որտեղ դուք եք բազմիցս բացատրել, որ եթե այդ մեխանիզմը այս կանոնակարգերով գործարկվի, նույնպես այդ ոլորտում զբաղվող մասնագետները Հայաստանում ոչ թե գործազուրկ կմնան, այլ ուղղակի պատվերների քանակը բավականաչափ առանցքային չափով կքչանա, քանի որ եթե գլոբալ մեծ ընկերությունները իրենց ապրանքային նշանները կարող են մեկ սկզբունքով ունենալով այդ երկրներում որևէ գործընկեր գրանցել եվրազիական տարածքում, այլ ինչի պետքա դիմեն դրա համար ես կուզենայի օրինակ այդ եվրազիական կառույցի մի քանի առանցքային դրականը եւ այդ իմ նշած բացասականի հետ ինչքանով եք համաձայն, էլի։ Ասեմ ձեզ, ինչու մենք ինտեգրվեցինք այդ եվրասիական կազմակերպության մեջ։ Առաջին եւ հիմնական պատճառը մասնագետ եւ հիմնապաշար չունենալն էր։ Մենք չունենք եւ փորձագետներ չունենք, հիմնապաշար չունենք, իսկ փորձականությունը գյուտերը պահանջում է, որպեսզի ունենան համաշխարհային նորություն։ Դա ուրեմն պետք է հիմնապաշար ունենալ, բազա ունենալ գյուտերի, արտոնագրերի, տարբեր երկրների, որպեսզի կարողանաս փորձականություն անցկացնել։ Դա մենք չունենք եւ ոչ միայն Հայաստանը եւ մյուս հանրապետությունը։ Դրա համար մենք գնացինք այդ քայլին, ստեղծելով եվրասիական, ընդ որում հիմնապաշարը Ռուսաստանի հիմնապաշարի վրա էր հիմնված, այնտեղից են նրանք օգտվում եւ այսօր էլ են օգտվում, իսկ մենք չունենք, այդ էր հիմնական պատճառը։ Բայց մենք անձամբ ես կտրականապես դեմ էինք եւ հիմա էլ եմ դեմ, որպեսզի ապրանքային նշանները նույնպես ինտեգրվեն եվրասիական համակարգի մեջ։ Ինչու՞։ Մեզ մոտ արդեն այդ ինստիտուտը կայացել է։ Մենք ունենք լավ փորձագետներ, ունենք հիմնապաշար, տեխնիկապես հագեցվածությունը բավական բարձր է։ Մեր պոտենցիալը բարձր է։ Այո, մենք հնարավորություններ ունենք, 100%-ով ունենք եւ մենք կարող ենք անցկացնել շատ որակով փորձականություն եւ որակյալ, ընդ որում կա միտք տարբեր երկրներում, որ Հայաստանը շատ խիստ է մոտենում եւ փորձականությունը շատ որակյալ է անցկացվում։ Իսկապես դա այդպես է։ Դրա համար կարիքը չկա, որովհետեւ դա բերում է առաջի հերթին մտավոր սեփականությունը, գիտեք ինչ, այն հիմնային դրույթներից է, որ հիմնապաշարն է, որ պետության դեմքն է դա, տեխնիկապես։ Եվ կարող եմ մի օրինակ բերել պատմությունից, շատ քչերը դրա մասին գիտեն, երբ որ դեռ Գորբաչովն էր մեր սովետական միության նախագահը, ամերիկյան նախագահը, որպեսզի հանդիպի արդեն պերեստրոյկա կոչեցյալից հետո, նա ուզում էր հանդիպել նախագահի հետ, նա դրեց պայման, որպեսզի սովետական միությունը ընդունի երկու օրենք, առաջինը գյուտերի մասին, պատկերացնում եք, եւ երկրորդը ազատ ելք ու մուտքի մասին։ Այդ առաջինը քաղաքական, մյուսը տնտեսական օրենքներ էին։ Առանց դրան ասել էր, ես չեմ հանդիպի։ Եվ անգամ ես եմ մասնակցել միութենական օրենքի մշակման մեջ։ Շատ հապճեպ կարելի ասել ստեղծվեց օրենքը, ընդունվեց եւ այդ հանդիպումը կայացավ Մալյորկա կղզում։ Ինչ եմ ուզում ասել, ինչ մեծ նշանակություն ունի մտավոր սեփականությունը տվյալ պետության համար։ Մրցակցային առավելություն է վերջո։ Առաջինը ինվեստիցիաներ են։ Երկրորդը բավական մեծ գումարներ են գալիս պետությանը։ Ցանկացած արտոնագրի համար արտոնագրելու process-ի ժամանակ турքեր են վճարում։ Դա գումար է պետության համար։ Բնականաբար։ Երկրորդը աշխատում են մասնագետներ, ստանում են աշխատավարձ, պահում են իրենց ընտանիքները։ Դա պետք է։ Հիմա եթե մենք
Դրա համար եմ ասում, մենք գյուտերը ստիպված եղանք այն ժամանակ ինտեգրացիոն բան տալ Եվրասիական կազմակերպությանը։ Ճիշտ է, դրականը ինչու՞մն է կայանում, որ եթե ասենք շատ ընկերություններ շահագրգռված չեն, այնքան էլ շահագրգռված չեն Հայաստանի մեջ, բայց տալով մի հայտ եւ նշելով Հայաստան, նրանք գումար չեն վճարում հայտ տալու ժամանակ, միայն արտոնագիրի գործողության մեջ պահելու ժամանակ վճարում են տարեկան տուրքեր։ Դա մենք այնքան էլ մեծ գումարներ չեն։ Եվ նշում են Հայաստանը, այսինքն այդ արտոնագիրը գործում է նաև Հայաստանի տարածքում եւ այդ պետական տուրքերի, պետական չէ, տուրքերից ինչ որ տոկոս գալիս է Հայաստանին։ Հա, բնականաբար։ Դա դրականն է։ Բացասականը այն է, որ նրանք կարող էին միանգամից անմիջապես տալ Հայաստան եւ ավելի մեծ գումար կվճարեն հայտ ներկայացնելու համար եւ այլը հավատարմատարներին, բայց այդ դեպքում քիչ կլիներ հոսքը։ Հա, բնականաբար։ Հա, հայտերի քանակը քիչ կլիներ։ Ճիշտ է, հիմա էլ է քիչ, բայց բոլոր դեպքերում նրանք մտածում են, դե որ տալիս ենք հայտ, նշում ենք Հայաստանը հետը տալիս ենք, կոպիտ ասենք, չնայած կարող են ներդնեն Հայաստանում կամ չէ։ Չնայած հիմա քանի որ ԵԱՏՄ շուկան նույնն է, արդեն նրանք շահագրգռված են, որպեսզի Հայաստանում էլ ստանան իրավական պաշտպանություն։ Իսկ ապրանքային նշանների նկատմամբ արդեն քանի որ ես ասացի, մենք ունենք բավականին թե հիմնապաշարներ եւ թե մասնագետներ, ապա ինձ թվում է, որ ոչ մի կարիք չկա, որպեսզի մենք ինտեգրվենք, մեր ազգային համակարգը լավ աշխատում է, տուրքերը գալիս են մեր բյուջեն, հավատարմատարները աշխատում են, փորձագետները աշխատում են, այնպես որ ապրանքային նշանների նկատմամբ մասով ես կատեգորիկ դեմ եմ, որպեսզի մենք ինտեգրվենք։ Ես դեռ համաձայն եմ պարոն Նահապետյան ձեր հետ, իրոք ունենք շատ փայլուն մասնագետներ մտավոր սեփականության գրասենյակում, մասնավորապես նաև ապրանքային նշանների ոլորտում։ Ընդհանուր կարծիք կա, որ ավելի է պետք հզորացնել հնարավորությունները, որովհետև ծանրաբեռվածությունը մեծ է, հայտերի քանակը շատ են եւ որակը փորձաքննությունների պատշաճ մակարդակը պահելու համար շատ մեծ ծանրաբեռվածություն ունեն, որը որ անհրաժեշտ է մի քիչ քչացնել նոր մասնագետներ ներգրավելով, ինչպես նաև գրասենյակի կարողությունները, հնարավորությունները մեծացնելով, որովհետև ինչպես լավ դուք գիտեք, նախկինում ինքնաֆինանսավորվող կառույց է եղել եւ բավականաչափ ռեսուրսներ սեփական տնօրինելա գրասենյակը գործակալությունը իր հնարավորությունները մեծացնելու համար ես հիմա կուզենայի օրինակ արդեն խնդրին նայեք որպես արտոնագրային հավատարմատար, որտեղ գիտենք որ դուք նաև Հայաստանի առաջին արտոնագրային հավատարմատարներից եք, այ որպես հավատարմատար շատ կարևոր է այս մի տեսակետից, ոչ թե որպես պետական կառույցի ներկայացուցիչ, նաև սա ուղերձ կլինի մեր հեռուստադիտողներին գիտությամբ զբաղվող մարդկանց, գյուտարարությամբ զբաղվող մարդկանց, հաճախ հեռախոսազանգեր կամ դիմումներ եք կարծում եմ ստանում դուք, մեր ընկերություն դիմում են, անձը զանգել է, սենց սկիզբը, ասում է բարև ձեզ, ես ունեմ լավ գաղափար, ուզում եմ պատենտավորեմ։ Այդ առաջին նախադասությունն է։ Հիմա ես կուզենայի օրինակ այդ գաղափարը պատենտավորել կամ գաղափարը պաշտպանել եւ որ դեպքում է որ ընդհանրապես տվյալ օբյեկտը գիտական արդյունքը որպես արտոնագիր որպես գյուտ կարելի է արտոնագրել, պարզ է մենք մի հաղորդումն էլ չի երիքի, որ խոսանք շատ մանրամասն, բայց ես կուզենայի երկու բառով գյուտարարներին ոնց որ ուղերձի տիպի կամ այն process-ը ասեիք, թե ինչ պետք է լինի, որ գաղափարը դառնա գյուտ եւ արտոնագրվի։ Գիտեք ինչ, այո, առաջի հարցը, որ զանգում են, հարցնում են, ես ունեմ գաղափար, ուզում եմ պատենտավորել, ինչ է պետք դրա համար։
Նու գաղափարից միջև արտոնագիր շատ մեծ ճանապարհ կա իհարկե։ Շատերը կարծում են, որ կարելի է հենց գաղափարը Հա։ արտոնագրել, բայց դա այդպես չէ։ Արտոնագրում է ոչ թե գաղափարը, այլ տեխնիկական լուծումը։ Արդյունքը, այդ գաղափարը ինչպես ես դու նյութականացնում, այո։ Գիտեք ինչ, հենց հավատարմատարի առաքելությունը նրանում է կայանում, որպեսզի կարողանա այդ գաղափարը վերածի արտոնագրի, նյութականի։ Հա, դա ամենաբարդն է, ճիշտ է։ Որովհետև նա առաջինը պետք է օրինակ հարցնում է շատ անգամ, իսկ ինչու հավատարմատար, հատուկ մասնագետներ են, ցանկացած անձ կարող է, ինչ է որ հայտը ձևակերպեցիր, տվեցիր, գրանցեցին եւ այլը։ Այդպես չի։ Քանի որ գյուտարարը բերում է հիմնականում, եթե փորձ չունի մանավանդ, հում նյութ։ Գաղափարը մի փոքր նյութականի վերածած, բայց ինքը չգիտի ինչն է իսկապես իրականում գյուտի էությունը, որը կարող է նրան իրավական պաշտպանություն տալ։ Որովհետև եթե մենք գյուտը ինչ է, նա պետք է լինի նոր, աշխարհում տենց բան չլինի եւ ունենա գյուտարական մակարդակ։ Եվ հիմնականում գյուտարական մակարդակն է, որ ամենադժվար բանն է։ Բերում են, ես ունեմ էսա, ցույց են տալիս այս բաժակը, ասում եմ, այս բաժակը ես ուզում եմ այնպես անել, որ ջուրը չթափվի, օրինակ։ Ասում եմ, լավ, իսկ ինչ ես արել, որպեսզի դե ասում եմ, մի բան կանենք, էլի։ Հա։ Տալիս է հիմնականում, ասենք, էսկիզը կամ գաղափարը կամ պետք է կարելի է սենց անել, այնպես անել։ Եվ հենց հավատարմատարի մասնագիտական ինտուիցիան պետք է բանանի նրան հուշի, թե ինչպես դա ձևակերպել, որպեսզի ստանա իրավական պահպանություն, այսինքն աշխարհում չլինի, ունենա գյուտարական մակարդակ եւ կարողանա իրավական պահպանություն ստանալ։ Այսինքն պետք է այդ բազաները, որոնք հիմա հասանելի են, կլինի եվրազիական, կլինի PCT-ի, արտոնագրային հավատարմատարը պետք է հասկանա այդ գաղափարի կամ նյութականացված արդյունքի էությունը, կարողանա ճիշտ փնտրել համանման, որտեղ բնականաբար նման միտք կամ նման գաղափար կամ դրանց լուծում մենակ Հայաստանում ինչ-որ մեկի մտքում չի առաջանում, այլ այդ հետազոտությունները արվում են հարյուրավոր այդ հարյուրավոր լուծումների մեջ գտնի այն էական հատկանիշը, որը իրենց տարբերվի նրանք ստանա կտա գյուտարական մակարդակ։ Փառք Աստծո, հիմա համակարգիչները կան, ամեն ինչ կարող են եւ իսկապես մի կոճակ սեղմելով կարող է տեսնել ամբողջ բազան եւ ինչ կա այդ ոլորտում։ Կան համակարգիչներ, որոնք արդեն տալիս են պատրաստի ինֆորմացիան քեզ։ Բայց բոլոր դեպքերում դա պետք է անալիզի ենթարկել, համեմատություն անել եղածի եւ առաջարկվածի։ Գտնել այն հատիկը, որը իսկապես այն հատկանիշը, որը տարբերում է տվյալ գյուտը, տվյալ աշխատանքը եղածից։ Դա արդեն մասնագիտական պրոֆեսիոնալիզմ է հավատարմատարի։ Պարոն Նահապետյան, բայց կներեք, դուք ասացիք, ես հարցին չպատասխանեցի, ինչու են նվազել։ Այդ է ուզում հարցնել։ Գիտեք ինչ, ուղղակի մեր տնտեսությունը հիմա այնքան մի չի զարգանում, սեփական տնտեսությունը հիմնականում արտասահմանից են գնում տեխնոլոգիաներ, բերում են պատրաստի եւ այստեղ օգտագործում են։ Դա առաջինը, երկրորդը կարելի ասել նյութականը, քանի որ նրանք հայտ ներկայացնելու համար հայտատուն պետք է վճարի բյուջե գումար, տարեկան տուրքեր պետք է վճարի, հավատարմատարին պետք է վճարի։ Շատ անգամ այդ նյութականը նրան մի քիչ հեռու է պահում այդ գործից։ Իսկ ըստ ձեզ, եթե լինեն նման ֆինանսավորող ֆոնդեր, օրինակ,
ես ոնց որ հասկանում եմ խորհրդային միությունում ոլորտը զարգացել է գիտահետազոտական հիմնարկների գիտությամբ զբաղվող եւ խոշոր արտադրությամբ զբաղվող ընկերությունները, որոնք ունեցել են տեխնոլոգիական նորություններ մշակելու, որտեվ նոր եղանակներով արդյունավետությունը բարձրացնելու բնականաբար մեր Հայաստանի Հանրապետությունում էլ կան բազմաթիվ գիտական հիմնարկներ, որոնք գործում են անկախ կամ գիտությունների ազգային ակադեմիայի ներքո կամ բուհերին կից արդյոք այդ գիտական հետազոտությունները, որոնք իրականացվում են կամ այն process-ները, որոնք ընթանում են, ավելի խրախուսելու գյուտարարներին զբաղվել գյուտարարական գործունեությամբ, նաև հոգալու գրանցման հետ կապված ծախսերը, եթե իրոք ստեղծվել է այնպիսի արդյունք, որը որ գյուտարարական մակարդակ ունի, ինչ որ խրախուսական մեխանիզմներ ներդնել, որպեսզի այդ մտավոր սեփականության արդյունքը գյուտերի տեսքով, դե գիտեք, այնտեղ արդյունաբերական նաև նմուշների հատված կա, ինքը զարգանա, օրինակ ըստ ձեզ պետությունը կամ որոշ հիմնադրամներ, ֆոնդեր ինչ պետք է անեն, որպեսզի կատալիզատոր հանդիսանան եւ այդ ոլորտը ինչ որ մի ձևի սկսի աշխատել մեխանիզմը։ Այո։ Գիտեք ինչ, այդ գաղափարը միշտ եղել է եւ օրինակ շատ երկրներում այդպիսի ֆոնդեր կան։ Ներդրումային ֆոնդեր են կոչվում։ Դրանք մասնավոր են, գնում են իհարկե ինչ որ ռիսկի, բայց ներդնում են, ընտրում են ինչ որ լավ արտոնագրեր, լավ գաղափարներ, որոնք ունեն լավ ապագա, իրենց հաշվին, իրենց ֆինանսներով արտադրում են, մշակում են, հասցնում են վերջնական գծին եւ արդեն ներդնում են, գտնում են հատուկ գործարաններ կամ կազմակերպություններ, որոնք արդեն արտադրում են դրանք։ Աշխարհում կան։ Շատ ցանկալի կլինի Հայաստանում էլ այդպիսի ընկերություն լինի։ Ուղղակի մեր ընկերությունները այսօր չեն ցանկանում ռիսկի գնալ, որովհետեւ դա ռիսկի հետ կապված է, կարող են մշակել, արտադրել եւ հասկանալի է։ Հետաքրքրություն չունեն այդ գյուտը։ Պետք է ճիշտ կողմնորոշվեն իսկապես արդյունաբերությանը կամ ժողովրդին դա պետք է թե ոչ։ Ապագա ունի թե ոչ։ Դա շատ լավ գաղափար է եւ ինձ թվում է անպայման պետք է դա ինչ որ ձևով ստեղծվի, ինչ մի ֆոնդ լինի, կազմակերպություն, որը կզբաղվի գոնե սկզբից 1-2 գյուտ վերցնի եւ մշակի հասցնի վերջնական փուլին, որպեսզի կարողանան մասսայական արտադրեն։ Բայց ցավոք սրտի ոչ ոք չի ուզում գնալ այդ ռիսկին։ Իսկ երկրորդ հարցին մասնագետներ խիստ Հայաստանի համար խիստ անհրաժեշտություն կա այդ կուլտուրան բարձրացնել, մտավոր սեփականության մասին շատ քչերը գիտեն իրականում դա ինչ է։ Հա, գիտեն, գյուտը նոր բան է։ Օրինակ շատ երկրներում բուհերում եթե ոչ պարտադիր, ապա ֆակուլտատիվ ուրեմն կուրսեր կան։ Այո, մեզ մոտ ես գիտեմ ակադեմիա ստեղծվում, գիտեք, մտավոր սեփականության իրավունքների հետ կապված գրասենյակի ներքո 2 տարի դասավանդմամբ ստեղծվելու է մտավոր սեփականության ակադեմիա, ես ոնց որ հասկանում եմ դա WIPO-ի նախագծերից է, եւ նաեւ պարոն Նահապետյան, մեր այսօրվա հաղորդաշարներ եւ ձեր հետ զրույցը ինքը նույնպես ինչ որ մի մասնիկա հանրայնացնելու եւ ոչ միայն մասնագիտական խմբերին հասանելի, այլ ավելի մի քիչ լայն շրջանակներին հասանելի դարձնելու մտավոր սեփականության իրավունքի առանձնահատկությունները, որտեվ ձեր ասած շատ հպանցիկ պատկերացումներ կա եւ այդ շատ հպանցիկ պատկերացումները հնարավորություն չի տալի շատ մարդկանց թե բիզնեսով զբաղվող, թե գիտությամբ զբաղվող խորապես պատկերացնել, թե ինչ հզոր գործիք է մտավոր սեփականության իրավունքը։
Մենք անընդհատ կարանք կարծում եմ, որ մեր քննարկումները շարունակական է լինելու, մեկ հաղորդման ընթացքում չենք կարա բոլոր խնդիրներին անդրադառնանք ու բոլոր խնդիրները փակենք, ես կարծում եմ, որ նոր հեռուստաընկերությունը մեզ էլի հնարավորություն կձեռի, որպեսզի շատ ավելի ռազմավարական նաև խնդիրներ քննարկենք իրար հետ, որտեղ ռազմավարությունն է հիմա մշակվում մտավոր սեփականության գրասենյակի կողմից, ոլորտի զարգացման եւ ձեր փորձառությունը եւ ձեր ոլորտում եղած գիտելիքները անշուշտ անհրաժեշտ են, որպեսզի որոշ հարցերի վերաբերյալ ավելի ֆունդամենտալ մոտեցում ցուցաբերվի, մենք անպայման կարծում եմ էլի հնարավորություն ունենալու ենք զրուցելու, ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ժամանակ տրամադրելու այսօր այս զրույցը ունենալու համար։ Շատ հաճելի էր մասնակցել։ Գիտեմ, որ դուք արդեն որպես արտոնագրային հավատարմատար եւ ձեր ընկերությունը Նահապետյան եւ ընկերությունը 30-ամյակն է, Հայաստանում շատ քիչ ընկերություններ կան, որոնք որ 30-ամյա պատմություն ունեն, ես մաղթում եմ ձեզ առողջություն, հաջողություններ նորանոր, ձեր ընկերությանը բարձր արդյունքներ եւ կարեւոր ձեռքբերումներ։ Մեր աշխատանքը կախված է մեր գյուտարարներից, մեր բիզնեսմեններից եւ շատ կցանկանայի, որ մեր բիզնեսը ընդհանրապես արդյունաբերությունը զարգանան Հայաստանում, դա շատ անհրաժեշտություն է Հայաստանի համար։ Լավ գիտեք, խորհրդային տարիներին Հայաստանը շատ տեխնիկապես զարգացած հանրապետություն էր, շատ հզոր արդյունաբերություն ուներ, գիտություն ուներ եւ այսօր շատ բան կորցրել ենք, բայց կամաց պետք է վերականգնել գոնե նախկին մակարդակի հասնելու համար։ Էլ չեմ ասում, որ պետք է անընդհատ առաջ գնալ։ Եվ ձեր այս հաղորդաշարը ինձ թվում է շատ կարևոր է եւ պետք է որ շարունակական լինել։ Եվ պետք է որ իսկապես մեր ժողովուրդը, մեր ստեղծագործող ժողովուրդը ունենա գոնե մինիմալ գիտելիքներ այս ոլորտի վերաբերյալ, որպեսզի կարողանա կողմնորոշել եւ իմանա, որ նրա պարպատունները իզուր չեն։ Նա կարող է պաշտպանություն ստանալ եւ քաղել օգուտ։ Այսօր ոչ միայն արտոնագիրը տալիս է մի sense գեղեցիկ վկայական, որ պատին կպցնես, չէ, դա տալիս է քեզ առավելություններ, տալիս է հնարավորություն զարգացնել քո բիզնեսը, պահել քո ընտանիքը եւ ի վերջո դա գալիս է իր շահ պետության։ Եվ դրա համար ես շնորհակալ եմ հրավերի համար եւ կցանկանայի, որ ձեր հաղորդաշարը լիներ շարունակական եւ մեր բնակչությունը, երիտասարդությունը մասնավորապես իմանային, որ ստեղծագործական իրենց պրպատումները զուր չեն անցնի, նրանք կարող են օգուտ բերել եւ ինչ որ գիտելիքներ եթե ունենան մտավոր սեփականության ոլորտի վերաբերյալ, նրանք ավելի շատ շահագրգռված կլինեն այդ իրենց ստեղծագործական միտքը զարգացնելու։ Դա է։ Եվ կցանկանայի, որ ել եմ կրկնում, այս ոլորտի վերաբերյալ ավելի աշխուժ քննարկումներ լինեն, որպեսզի մեր բնակչությունը հասկանա եւ դրա կարևորությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Լավ նոտայի վրա ավարտում ենք լավ բարեմաղթանքներով։ Շնորհակալություն։